Բարև ձեզ, սա ներդրողի օրագրի 2026 թվականի առաջին թողարկումն է, անցյալ շաբաթ թողարկում չենք ունեցել և հավանաբար չենք ունենա նաև հաջորդ շաբաթ, ես այս պահին գտնվում եմ նորից տեղափոխման պրոցեսի մեջ, այս անգամ Նյու Ջերսիից տեղափոխվում եմ Տեխաս և հիմա զբաղված եմ իրերը հավաքելով, թղթաբանությամբ և նաև մի քանի օրից սկսելու եմ ճանապարհորդությունը մեքենայով դեպի Տեխաս, բայց այս անգամ փորձում եմ կարճ տեսահոլովակ նկարահանել, որը համ ինձ հեշտ կլինի նկարալ, համ միգուցե դիտողին հեշտ կլինի և այդ առիթով խնդրում եմ մեկնաբանություններում գրեք ավելի շատ նախընտրում եք կարճ և կոնկրետ տեսահոլովակներ, թե երկար բարակ։ Ես երկուսից էլ ունեցել եմ, այսպես թե այնպես։ Այսօր կխոսենք 2026 թվականին արդիական, 25-ից արդեն արդիական նորից արհեստական բանականության մասին, բայց այս անգամ կխոսենք կոնկրետ դեռ միգուցե շատերի կողմից չլսված ընկերությունների մասին, կամ որոնք այսպես կոչվում են Neo Cloud-ներ կամ վիդեոարագացուցիչ որպես ծառայություն կամ GPU as a service և նրանք մատակարարում են այդ հզորությունները նաև մեծ խաղացողների։ Մենք շատ ենք խոսում Nvidia-ից, Google-ից, Microsoft-ից եւ այլն, բայց այդ վիդեոարագացուցիչները այդքան հեշտ չի ուղղակի ձեռք բերել եւ, չգիտեմ, գրասենյակում մի տեղից միացնել, ձեզ պետք են մեծ ենթակառուցվածքներ եւ այս ընկերությունները, որոնք շատերը նախկինում զբաղվում էին Bitcoin mining-ով, արդեն տարիների ընթացքում ձեռք են բերել կոնտրակտներ էներգիայի ցանցի հետ, ունեն այդ հզորությունները եւ իրենց համար մի պահ եկավ, որ հասկացան, որ կարելի է Bitcoin mine-ի տեղը, այսինքն ունենալով այդ էլեկտրաէներգիայի հզորությունները, տարածքը, հովացումը եւ այլն, դրա փոխարեն զբաղվել արհեստական բանականության համար թոքեններ մայն անելով, այսպես ասած։ Մինչև բուն թեմային անցնելը ուզում եմ հիշեցնել, որ սա ֆինանսական խորհուրդ չի, ես ֆինանսական խորհրդատու չեմ եւ ցանկացած ներդրում անելուց առաջ կատարեք ձեր սեփական ուսումնասիրությունները։ Նորից նշեմ, որ այս ընկերությունները ոչ թե մեծ ընկերությունների մրցակիցներն են, այլ գործընկերները մեծերը տարածք եւ հզորություն են վարում այս փոքր ընկերություններից, որովհետեւ իրենք չեն հասցնում բավական չափ արագ կառուցել։ Ուրեմն անցնենք 5 հիմնական խաղացողների վրայով։ Առաջինը CoreWeave-ն է, ոլորտի ամենամեծ, կարելի ասել, հսկան է։ Նրանք առաջիններն էին, որ ամբողջությամբ կենտրոնացան Nvidia-ի վիդեոարագացուցիչների վրա եւ հիմա հանդիսանում են Nvidia-ի մեծ կարևոր պարտներներից մեկը եւ AI ենթակառուցվածքների հիմնական գործընկերը։ Նրանց ամենամեծ հաճախորդներից է Microsoft-ը, ինչպես նաև Microsoft-ը հիմնականում այդ հզորությունները ձեռք է բերում OpenAI-ի համար եւ OpenAI-ը նույնպես առանձին որպես ներդրող եւ կլիենտ համագործակցում է CoreWeave-ի հետ, ինչպես նաև մի փոքր Meta-ն։ CoreWeave-ի բաժնետոմսերը այս պայմանությամբ նկարահանման պահին, սա ամսի հունվարի 12-ն է, շուկան դեռ բաց է եւ այս պահին $88.5 է, վերջին 1 տարվա ընթացքում 121%-ով աճել է։ Իրականում այս ընկերությունը բավականին նոր է դարել public ընկերություն։ Հաջորդ խաղացողը ձեզ կարող է հայտնի չլինել, բայց ձեզ շատ հայտնի ընկերության որդի կամ զավակ ընկերությունն է։ Սա Yandex-ից առանձնացած Yandex-ի եվրոպական բաժինն է, որը առանձնացել է ռուսականից եւ հիմա իրար հետ կապ չունեն եւ Nebius-ը զբաղվում է նույն բանով, ինչ որ CoreWeave-ը, այսինքն ստեղծում է տվյալների կենտրոններ, ապահովում է էներգիայով, ապահովում է հովացմամբ, ամեն ինչով, այսինքն տեղադրում է այդ GPU-ները եւ սկսում է վարձով տալ այդ ամեն ինչը ցանկացողներին։ Հիմնականում Եվրոպայի վրա է խորանում եւ նրանք համագործակցում են նորից Microsoft-ի հետ, կարծեմ նույն ձևի Meta-ի հետ, բոլոր այդ ընկերությունների, որոնք փորձում են կամ ցանկանում են ունենալ տվյալների կենտրոններ կամ կոնկրետ ինչ-որ մասը Եվրոպայում, արդեն ոչ թե Ամերիկայում։ Nebius-ի բաժնետոմսերը 1 տարվա ընթացքում մոտ 200%-ով աճել են եւ այս պահին վաճառվում է $106-ով մոտավորապես։ Հաջորդ ընկերությունը Iron ընկերությունն է,
որը նրանց արմատները խորը կապված են էլի Bitcoin mining-ի հետ, բայց նրանք շատ հաջող անցում են կատարում էլի արհեստական բանականության ենթակառուցվածքներին, ճիշտ է իրանք դեռ զբաղվում են, այսինքն իրենց եկամուտի մի մասը դեռ Bitcoin mine անելուց է գալիս, բայց իրանք աստիճանաբար անցում են կատարում արհեստական բանականությանը և նրանց գլխավոր ամենակարևոր բաներից մեկն է, որ իրենք 100%-ով վերականգնվող էներգիա են օգտագործում, այսինքն իրենք խոստացել են, որ իրենք օգտագործել են միայն վերականգնվող էներգիա և դա նույնպես հանդիսանում է ինչ-որ դրական բան բոլոր այն մեծ և փոքր ընկերությունների համար, ովքեր ընտրում են ումից գնել այդ GPU հզորությունները։ Iron-ի բաժնետոմսերը մեկ տարվա ընթացքում գրեթե 400%-ով են աճել և այս պահին մոտ $50 է։ Հաջորդ ընկերությունը Applied Digital-ն է։ Այս ընկերությունը մի փոքր այլ է, նրանք ոչ միայն վարձով են տալիս GPU-ներ, այլև կառուցում են գերժամանակակից տվյալների կենտրոններ, որոնք նախատեսված են ժամանակակից AI չիպերի ջերմությունը կառավարելու համար։ Իրենք այսինքն նաև պատվերով ստեղծում են կենտրոններ և ոչ միայն ասենք կոնկրետ NVIDIA-ի չիպերով չի, որ իրենք առնում տեղադրում են, ասում են մենք հիմա կարող ենք վարձով տալ, այլ մեծ ընկերությունները կարող են դիմել Applied Digital-ին և ասել մենք ուզում ենք այսպիսի տվյալների կենտրոններ, այսպիսի չիպերով։ Applied Digital-ի էլի մոտ 400%-ով մեկ տարվա կտրվածքով աճել է բաժնետոմսը և այս պահին արժի $38 ԱՄՆ, և վերջին ընկերությունը TeraWulf-ն է։ TeraWulf-ը էլի հիմնականում զբաղվել է Bitcoin mining-ով և հիմա նույնպես անցում է կատարում արհեստական բանականությանը։ Իրենց անունը հայտնի դառավ բավականին անցած տարի, երբ համագործակցության մասին հայտնի դառավ Google-ի հետ, իրանք իրականում Google-ի հետ ոչ թե ուղիղ համագործակցություն են անում, այլ համագործակցում են մեկ այլ ընկերության հետ, իսկ Google-ը ապահովում է TeraWulf-ի ֆինանսավորումը, նրանք 3-ից 4 միլիարդ արդեն ներդրում են կատարել կամ խոստացել են, որ կկատարեն TeraWulf-ի մեջ իր հզորությունները զարգացնելու համար։ TeraWulf-ի բաժնետոմսերը աճել են մեկ տարվա ընթացքում 160%-ով և այս պահին վաճառվում է $13.5 ԱՄՆ-ով։ Այսքանը, սրանք հիմնական խաղացողներն են, իհարկե կան նաև ուրիշները և կարող եք դուք ինքներդ ուսումնասիրել ոլորտը և հասկանալ, որոնք ավելի շատ հնարավորություններ ունեն ապագայում աճելու, բայց եթե հավատում եք, որ արհեստական բանականության հզորությունների պահանջարկը միայն աճելու է, ապա հնարավոր է այս բոլոր խաղացողներն էլ այս կամ այն չափով աճեն ապագայում։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ անգամ, հաջողություն։